Եթերում ազատ լուրերն է, տաղավարում Այդա Կիրակոսյանն է, բարև ձեզ։ Արցախի Հանրապետության ԱԳՆ-ն հայտարարություն է տարածել կապված ադրբեջանական կողմից 3 զինադադարը կրկին խախտելու հետ, նշելով, որ նման գործողություններն Ադրբեջանում պետական մակարդակով վարվող հայատյաց և նացիստական քաղաքականության դրսևորումներ են, որոնք ևս մեկ անգամ ապացուցում են, որ Ադրբեջանի իշխանությունների չակերտավոր ասած խաղաղասիրական հայտարարությունները ոչ մի աղերս չունեն այդ երկրի իրական Արցախի հայ ժողովրդի և տարածաշրջանի նկատմամբ ահաբեկչական նպատակների հետ։ Հայտարարությունում ևս մեկ անգամ ընդգծվում է, որ նման քայլերով Ադրբեջանը չի կարող սասանել արցախցու վճռականությունը ապրել և արարել Արցախում, որի համար բացառապես անընդունելի է որևէ կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Ինչպես հայտնել էին հունվարի 10-ին, ադրբեջանական կողմը կրկին կոպտորեն խախտել է զինադադարի ռեժիմը, թիրախավորել Արցախի Մարտունու շրջանի Կարմիր Շուկա, Թաղավարտ, Տասկերանի շրջանի Նախիջևանի համայնքների, քաղաքացիներին և քաղաքացիական օբյեկտները։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի ղեկավար կազմին և կուրսանտներին է ներկայացրել կրթական հաստատության նոր պետ գնդապետ Արթուր Երոյանին։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը նշել է, որ անհնար է գերագնահատել ռազմական կրթության դերը ժամանակակից և մարտունակ բանակի ձևավորման գործում, ընդգծել, որ այդ առումով հայաստանյան ռազմակրթական հաստատությունները կարևոր առաքելություն ունեն իրականացնելու։ Պապիկյանը վստահեցրել է, որ համալսարանի գործունեությունը մշտապես գտնվելու է իր ուշադրության կենտրոնում։ Նա նաև շրջել է համալսարանի տարածքում, ծանոթացել կրթական պրոցեսի կազմակերպման առանձնահատկություններին և ուսումնական ծրագրերին, տվել հանձնարարականներ։ Այսօր ազգային ժողովի 7 հանձնաժողովներ նիստեր են հրավիրել քննարկելու օրախնդիր տարբեր հարցեր ու օրենքների նախագծեր։ Ազգային ժողովում այսօր կայացել է նաև ֆինանսաբարկային և բյուջետային հարցերի հանձնաժողովի նիստը, որին մասնակցել է կենտրոնական բանկի նախագահի տեղակալ Ներսես Երիցյանը։ Գլխավոր դրամատան ներկայացուցիչը ներկայացրել է անկանխիկ գործառնությունների մասին օրենքի և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը, ըստ որի առաջարկվում է 2022 թվականի հուլիսի 1-ից գրավատների կողմից 80,000 դրամից ավելի վարկերը տրամադրել բացառապես անկանխիկ ձևով։ Առաջարկվում է նաև տարեցտարի այդ շեմը նվազեցնել, հասցնելով 30,000 դրամի։ Իհարկե, ընդհանուր դժկամություն ունենք, որտեղ գրավատները այն սուբյեկտները չեն, որոնց նկատմամբ սա պիտի արվի, բայց հասկանում ենք նաև ընդհանուր քննարկումների դինամիկան, եթե մենք ելք ենք անում այդ 30,000-ի վրա 2 տարվա ընթացքում, կարծում եմ ընդունելի է։ Իսկ ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նիստում քննարկել են Հայաստանի պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանը նշել է, որ կան դեպքեր, երբ զոհված զինծառայողները 18 տարեկան են եղել և նրանք չեն ունեցել որևէ հարազատ, ծնող, եղբայր, քույր, և այդ զոհված զինծառայողների մասով որևէ մեկը փոխհատուցում չի ստացել։ Նախագծով առաջարկվում է կարգավորել այդ բացը։ Անհրաժեշտություն եմ տեսել, որ այս մասով օրենքում կատարենք փոփոխություն, որպեսզի մեր այն քաղաքացիները, մեր այն եղբայրները, ովքեր մահացել են և չունեն ոչ ծնողներ, ոչ զավակներ, ոչ կին, դրանց մասով փոխհատուցում ստանան նրանց հարազատ եղբայրները կամ քույրիկները, և ուզում եմ նշել, որ ինձ հայտնի 16 դեպքերով բոլորը նրանք ունեն հարազատ քույր և հարազատ եղբայր, այսինքն այս մասով շահառու են հանդիսանալու նրանց ընտանիքի անդամները։ Ուզում եմ նշել, որ սա բյուջեի վրա որևէ հավելյալ ծախս իրենից չի ենթադրում։ Պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստի ժամանակ էլ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վիլեն Գաբրիելյանը առաջարկել է ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում լրացում կատարել, ըստ որի, եթե մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալը չի ընտրվում, ապա իրավասու խմբակցությունը քվեարկությունից հետո 5 աշխատանքային օրվա ընթացքում առաջադրում է նոր թեկնածու։ Գործող իրավակարգավորումներով իրավասությունը խմբակցությունն անընդհատ կարող է առաջադրել մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալի նույն թեկնածուին, ում հանձնաժողովի անդամների մեծամասնությունը չի ընտրելու, և այդպես առաջանում է խնդիր, երբ հանձնաժողովը կարող է բավական երկար ժամանակ նախագահի տեղակալ չունենալ։ Նախագծի ընդունման ակնկալված արդյունքը ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում լրացում կատարելու մասին սահմանադրական օրենքի նախագիծը ընդունելու դեպքում կկարգավորվի ազգային ժողովի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալի ընտրության հարցը և կապահովի մշտական հանձնաժողովի աշխատանքի բնականոն ընթացքը։
Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը հայտարարել է, որ ՀԱՊ խաղապազորավի միավորման ուժերի դուրսբերումը երկրից կսկսվի 2 օրից։ Նա նշել է, որ ընդհանուր առմամբ հակահաբեկչական գործողության փուլն անցել է, բոլոր շրջաններում իրավիճակը կայուն է։ Տոկաևի կարծիքով ՀԱՊ խաղապահ ուժերի հիմնական առաքելությունը հաջողությամբ ավարտվել է, իսկ ՀԱՊ միացյալ խաղապահ ուժերի փուլային դուրսբերումը կտևի ոչ ավելի քան 10 օր։ Միջազգային մյուս լուրերը դիտեք տեսաշարով։ Միացյալ Նահանգներում հիվանդ տղամարդուն հաջողությամբ փոխպատվաստել են գենետիկորեն մոդիֆիկացված խոզի սիրտ։ Վիրահատությունը տևել է 8 ժամ։ Այն իրականացվել է Մերիլենդի համալսարանի բժշկական կենտրոնի վիրաբույժների կողմից։ Սա մարդուն խոզի սրտի առաջին հաջող փոխպատվաստումն է։ Այժմ տղամարդը գտնվում է բժիշկների հսկողության տակ։ Ներկայում Միացյալ Նահանգներում մոտ 110,000 մարդ սպասում է օրգանների փոխպատվաստման։ Տարեկան նրանցից մոտ 6,000-ը մահանում են չսպասելով իրենց հերթին։ Գերմանիայի արտաքին գործերի նախարար Անալենա Բերբոքը ընդգծել է Եվրոմիության երկրների համախմբվածությունը Ռուսաստանի հետ հակամարտության կարգավորման հարցում։ Բերբոքը նշել է, որ Եվրոմիության անդամները գրեթե ամեն օր հստակեցնում են իրենց դիրքորոշումները կարևոր հարցերի վերաբերյալ, օրինակ արտաքին գործերի նախարարների խորհրդակցությունների ժամանակ։ Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը հրամանագիր է ստորագրել Ալիխան Սմայելովին երկրի վարչապետ նշանակելու մասին։ Ստորին պալատի պատգամավորներն ավելի վաղ հավանության են արժանացրել նախկին առաջին փոխվարչապետ Սմայելովի թեկնածությունը վարչապետի պաշտոնի համար։ Քվեարկությանը մասնակցած 89 պատգամավորները միաձայն կողմ են քվեարկել։ Ուզբեկստանի հետազոտական նախաձեռնությունների կենտրոնի տնօրեն Բախտիոր Էրգաշևը բացատրել է, թե ինչու Ուզբեկստանը չի վերադառնա հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն։ Նա ասել է, որ Ուզբեկստանը տեղական հաբեկչական խմբավորումների հարձակումները հետ մղելու փորձ ունի, ինչպես նաև մտադիր է անհրաժեշտության դեպքում անմիջապես օգնություն խնդրելու Ռուսաստանից։ Փորձագետի կարծիքով Ղազախստանում տեղի ունեցող իրադարձությունները առիթ չեն դառնա ՀԱՊԿ-ում Ուզբեկստանի անդամակցության վերականգնման համար։ Մինչև արևմտյան երկրները մակում քննարկում են այս տարի Փահենյանի կողմից իրականացված առաջին փորձարկումները, նա հրթիռային երկրորդ հարձակումն է իրականացրել։ Նշվում է, որ գիշերը ճապոնական ծովի ուղղությամբ անհայտ հրթիռ է արձակվել։ Ճապոնիայի առափնյա պահպանության ծառայությունն իր հերթին հայտնում է, որ խոսքը ենթադրաբար բալիստիկ հրթիռի մասին է։ Միացյալ Նահանգները, Ալբանիան, Մեծ Բրիտանիան, Իռլանդիան, Ֆրանսիան և Ճապոնիան կոչ են արել Փահենյանին հրաժարվել հրթիռային ծրագրից և բանակցությունը սեղանի շուրջ նստել կորեական թերակղզու լիարժեք միջուկազերծման հարցով։ Սեյսմոլոգները 6.6 մագնիտուտով երկրաշարժ են գրանցել միջերկրական ծովում Կիպրոսի ափերի մոտ։ Ցնցումները զգացվել են նաև Եգիպտոսում, Իսրայելում, Թուրքիայի հարավում, հունական Կրետե և Ռոդոս կղզիներում։ Նշվում է, որ հազարավոր մարդիկ գիշերն անցկացրել են բաց երկնքի տակ։ Տուժածների և ավերածությունների մասին տեղեկություններ չկան։ Ցունամի սպառնալիք չի հայտարարվել։ Ուգանդայում 2020 թվականի մարտից ի վեր առաջին անգամ բոլոր դպրոցները բացվել են, ազդարարելով պանդեմիայի պատճառով աշխարհում սահմանված դպրոցական ամենաերկար կարանտինի ավարտը։ Աշակերտներն ավտոմատ կերպով փոխադրվել են հաջորդ դասարան։ Երկրի կրթության նախարարությունը հաստատել է ուսումնական կրճատված պլան։ Ուգանդայում կրթական հաստատությունները փակ են եղել ավելի քան 83 շաբաթ։ COVID-19-ի դեմ պայքարի հարցերով առողջապահության համաշխարհային կազմակերպության հատուկ ներկայացուցիչ Դևիդ Նաբարոն հայտարարել է, որ առնվազն հաջորդ 3 ամիսները դժվարին կլինեն օմիկրոն շտամի բռնկման պատճառով, բայց դրա վերջը մոտ է։ Այս շտամի հնարավոր տարածմանը նաև Հայաստանում անդրադարձել է առողջապահության նախարարության ներկայացուցիչ Ռոմելա Աբովյանը, հիշեցնելով, որ արդեն ունենք հաստատված 2 վարակագիր։ Հայաստանում դելտա շտամից բացի շրջանառվում է նաև կորոնաշտամներից թերևս այս պահին ամենավտանգավորը՝ օմիկրոնը, որը համեմատած դելտայի տարածվում է 7 անգամ ավելի արագ։ Մեր երկրում մինչ օրս կորոնավիրուսի օմիկրոն շտամի 2 դեպք է գրանցվել։ Վարակվածները միջին տարիքի հայաստանի քաղաքացիներ են, որոնք ժամանել են Ամերիկայի Միացյալ Նահանգներից և Եգիպտոսից։ Չնայած նրան, որ օմիկրոնի ի հայտ գալը մտահոգիչ է այնուամենայնիվ, Հայաստան ժամանած 2 վարակակիրները թեթև են տանում հիվանդության ընթացքը և բուժվում են տան պայմաններում։ Օմիկրոնը ի տարբերություն դելտա շտամի շատ ավելի արագ է տարածվում, շատ ավելի բարձր է վարակելիությունը, բայց կլինիկական ընթացքով, ինչպես նշում են բոլոր երկրները, այսինքն եւ նաեւ միջազգային փորձ ուսումնասիրելիս, բավականին թեթև է ընթանում։
հիմնականում աղտահարելով սուր վերին շնչուղիները, այսինքն ուղղորդվում է քթից արտահոսքով, կոկորդի ցավով եւ շատ ավելի հազվադեպ է առաջացնում թոքաբորբ։ Մասնագետի խոսքով չի կարելի բացառել, որ երկու վարակակիրները վիրուսի տարածման նոր օջախ կարող են հանդիսանալ, քանի որ Հայաստանը չի կարող առանձնացվել այլ այդ թվում Եվրամիության անդամ երկրներից։ Բնական է, որ վարակը կարող է մուտք գործել Հայաստան այլ ճանապարներով եւս։ Այս շտամն ավելի վտանգավոր է երեխաների համար։ Եթե նախորդ շտամների պարագայում երեխաները կարող էին ախտանիշ տանել վարակը, ապա օմիկրոնի պարագայում ախտանշաններով վարակը շատ ավելի հաճախ է իհայտ գալիս։ Ըստ մասնագետների, կորոնավիրուսի նոր շտամից վարակվելուց ամենալավ պաշտպանությունը բուստերային պատվաստանյութի ստացումն է։ Օմիկրոնի պարագայում գիտական հետազոտությունների արդյունքում եկել են եզրահանգման, որ բուստեր պատվաստանյութը ավելի կբարձրացնի իմուն համակարգը եւ կպայքարի օմիկրոնի դեմ։ Ինչ վերաբերում է ընդհանուր կորոնապատկերին, ապա այս պահին Հայաստանում իրավիճակը կայուն է։ Վարակի վերարտադրողական ցուցանիշը 1-ից ցածր է։ Ըստ Ռոմելա Աբովյանի, կանխատեսվում է, որ առաջիկայում կլինի դեպքերի թվի աճ։ Դա պայմանավորված է տոնական միջոցառումներով, արդեն նաեւ ուսումնական հաստատությունների վերաբացմամբ։ Ի դեպ, ըստ Եվրոպական միության չափանիշների Հայաստանն այս պահին գտնվում է կանաչ գոտում։ Աննա Ղազարյան, Հայկ Գևորգյան, Freenews, Ազատ Լուրեր։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն ի դեպ չի բացառել նաև կորոնավիրուսի այլ տարատեսակների հայտ գալը, քանի որ վիրուսը շարունակում է զարգանալ։ Բանն այն է, որ եթե արևմտյան Եվրոպայի առողջապահական ծառայությունները հաղթահարում են դժվարությունները, ապա աշխարհի մյուս երկրների բուժ հաստատություններն արդեն գերբեռնված են։ Այնուամենայնիվ, կորոնավիրուսի նոր ալիքներից խուսափելու համար էլ Հայաստանն անցնում է կանխարգելիչ խիստ սահմանափակումների։ Ընդամենը օրեր անց հունվարի 22-ին կսկսի գործել կորոնավիրուսի տարածումը կանխարգելող նոր սահմանափակումների օրենքը։ Հանրային սննդի կետեր, հյուրանոցներ, մարզասրահներ, գրադարաններ, թանգարաններ, կինո եւ այլ մշակութային գործունեություն իրականացնող կազմակերպություններ մուտք կգործեն միայն նրանք, ովքեր կունենան կամ ՊՇՌ հետազոտության բացասական արդյունքը հավաստող առավելագույնը 72 ժամ վաղեմության սերտիֆիկատ կամ պատվաստման սերտիֆիկատ։ Ընդ որում, պատվաստման սերտիֆիկատը կարող ենք ներկայացնել եւ թղթային և բջային հավելվածի արագարձագանքման ծածկագրի, այսինքն QR կոդի միջոցով։ Շտապեմ հանգստացնել նրանց, ում չի վերաբերվում տվյալ պահանջը։ Օրենքը չի տարածվում մինչև 18 տարեկան անձանց վրա անձը հաստատող փաստաթուղթ ներկայացնելու դեպքում։ Հղիների վրա հղիության մասին բժշկական փաստաթուղթ ներկայացնելու դեպքում։ Փաստագրված բացարձակ հակացություն ունեցողների վրա բացարձակ հակացման մասին բժշկական փաստաթուղթ ներկայացնելու դեպքում։ Նախկինում կորոնավիրուսային հիվանդությամբ հիվանդացածներին ՊՇՌ հետազոտության առաջին դրական արդյունքից հաշված 90 օրվա ընթացքում կորոնավիրուսային հիվանդության ախտորոշման ՊՇՌ հետազոտության առաջին դրական արդյունքը հավաստող էլեկտրոնային առողջապահության միասնական տեղեկատվական արմետ համակարգից արտածված սերտիֆիկատ ներկայացնելու դեպքում։ Չնայած նոր սահմանափակումներից քաղաքացիների մի հատվածը դժգոհ է եւ կան բազմաթիվ մտավախություններ, որ օրենքը դժվարություններ է առաջացնելու, միևնույն է, առողջապահության նախարարությունն ու մասնագետները պնդում են, համավարակն ավարտված չէ եւ միտում ունի դեռ զարգանալու, ուստի պետք է պահպանել սանիտարահամաճարակային կանոնները եւ իհարկե պատվաստվել, քանի որ COVID-19-ի եւ դրա շտամների դեմ կանխարգելիչ ամենաարդյունավետ միջոցը պատվաստումն է։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հերքում է դելտա եւ օմիկրոն շտամների հիբրիդի դելտակրոնի հայտնվելու մասին կիպրացի գիտնականների տարածած տեղեկությունները։ Կազմակերպության փորձագետների կարծիքով դա կարող էր առաջ գալ լաբորատոր սխալի հետևանքով։ Իսկ այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։ Հայաստանում հունվարի 11-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 346224 դեպք, որից 333117-ը առողջացած, 8006-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 3589 բուժառու, մեկ օրում կատարվել է 5906 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 243 նոր դեպք, առողջացել է 132 քաղաքացի, արձանագրվել է մահվան 2 դեպք, թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2.614.055-ի։ Այսօր կյանքից հեռացել է մեծանուն բանաստեղծ Ռազմիկ Դավոյանը, նա ծնվել է 1940 թվականի հուլիսի 3-ին։ Այս ժամի համար այսքանն էինք նախատեսել, ծանոթացեք նաև եղանակի տեսությանը, իսկ մենք կհանդիպենք։